Թագավոր խաղաղության, օգնական և բրկիչ անձանց մերոց Քրիստոս Աստված մեր, Պարեսպյալ Պահյա ժողովուրդս Քոնթովանյալ Սուրբ և Պատվական Խաչի Վրդքովի խաղաղության, Փրկյա հերևելի և հաներևույթ Թշնամուին, Արժանավորյա ագովությամբ հարավորելս քեզ ընդօր և ընսրփող հոգույդ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Խորտյալ Տեր մեր, Իսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ հերքինս ես, Սուրբ եկեցի անուն քո, եկեցե արքայություն քո, եկեցին կամ քո, որպես հերքինս և հերքրի, ըսած մեր հանապազոր, տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտաբանած, և մի տանիրս մեզ փորձություն, այլ բրկյաս մեզ իշարե, զիքոյ արքայություն և զորություն և բարքավիրյանց, ամեն։ Ամեն։